Հայաստան նահանգներում կա մի հատ լայն շերտ բժիշկների, որոնք լավ բժիշկներ են, բայց լավ ինչ իմաստով, որ սխալ չեն անում, այսինքն աշխատում են սխալ չանել, այնտեղ էլ կան վատերը, բայց շատ բարակ, անում են, պատժվում են, զրկվում են լիցենզիայից, տուգանք, դատ եւ այլն։ Կա այդ լայն շերտի վերը մի փոքր շերտ էլ շատ լավ բժիշկներ, ակադեմիական անուններ, որոնք ամեն ասպարեզում համաշխարհային դեմք են։ Մեր մոտ հակառակն է։ Մեր մոտ կա մի հատ լայն շերտ բժիշկների, որոնք պիտանի չեն։ Դրա տակը կան բժիշկներ, որ հաճախ սխալներ են անում, շատ բարակ շերտ կա, որը ինչ որ չափով ամեն մասնագիտության մեջ բարակով նման ենք ամերիկան։ Հա, բարակով նմանվում ենք ամերիկյան այդ միջին շերտի վերևին, բայց սա բժիշկների մեղքը չի, գործող բժիշկների մեղքը չի, դա գալիս է ուսումնական պրոցեսից, բժշկական կրթությունից, ոնցակրթությունները։ Դու չես կարողանում հնդիկ ուսանողին անբավարար նշանակել, թող ասեմ, ինչի, որովհետև փողը գալիս է արտասահմանյան ուսանողներից, դու մի տարի էլ մնա, 3 անգամ հանձնի, 5 անգամ հանձնի, տեղացում կարող ես անբավարար նշանակել, ավելի հեշտ ես նշանակում, քան թե բաների անվորակ պրոդուկցիա, դրա համար էլ շատ տալիս ես, գնում են շոու բիզնես կամ քաղաքականություն։ Դուրսը հենց նույն Հարվարդ ընդունվել, Տաֆտ ընդունվել, Բոստոն Յունիվերսիթի ընդունվել, շատերը չեն գնում, որովհետև սովորելը ահավոր դժվար է, ավարտելը ահավոր դժվար է, ընդեղ այդ խնդիրն է, մեր մոտ հակառակն է, հետո ավարտում են, նոր նայում են Իրան, ինձ, մյուսներին, նայում են, ասում են, մենք հիմար են գնանք դառնանք ռեանիմատոլոգ, ռեանիմատոլոգ չի մնացել Հայաստանում, ասել, դու էր զանգեցի, ինձ ջահիլ տղա էր ուզում, նայում եմ, ես կրթությամբ ռեանիմատոլոգ եմ, հետո կարծում եմ, տղա չկա, որովհետև ուր են գնում, ասում են, ավելի լավ չի, ես գնամ կոժվեն կամ կներեք պլաստիկ վիրաբույժ, հետո ասել, չեն լուսնելիս, որ ես ուզում եմ ուրիշ բաներ էլ փոխի, ռեանիմացիա, անեստեզիոլոգ չկա, մեր ամենամեծ խնդիրներից է, պես ոչ մեկ չի ուզում գնա ծանր մասնագիտություն, ստանա նույնը, գիշերը չքնի, այսինքն սկսվում է կրթությունից, հետո գալիս է առաջի փուլը, առաջի փուլն էլ բժիշկ դառնալու, լավ բժիշկ դառնալու համար նաև ժամանակ է պետք, այսինքն ինքը պետք է սովորի, տեսնի, փորձ ձեր բերի, մի անգամից լավը չեն դառնի։ Մեր մյուս պրոբլեմը, հա, կենտրոնները շատ են, նայած ինքը ուր է անգնում, ուր է անգնում, ումից է սովորում, ոնց է սովորում, բայց էլի գալիս են որակավորման համակարգ չկա։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր և իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը և ուղարկիր մեզ։ Մենք ուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։